Շնորհակալ եմ։ 21-րդ դար մենք ուզում եմ մի հատ վարժություն իրար հետ անենք։ Ուզում եմ սկսենք իրար հետ այսօր այս վարժությամբ երազենք 10 վայրկյան ուղղակի։ Պատկերացնենք, աչքերը մեր փակենք ու պատկերացնենք մի Հայաստան, որտեղ ամեն օր չես լսում հայերի իրար հանդեպ ունեցած հակասությունների մասին։ Մի Հայաստան, որտեղ մոռացել են պատերազմների մասին։ Մի Հայաստան, որտեղ մեր հասարակությունը անկախ քաղաքական հայացքներից համերաշխ է, որտեղ հաղթահարել ենք աղքատությունը, որ մարդը իր աշխատանքով կարողանում է արժանապատիվ ապահովել իր ընտանիքը։ Այդ Հայաստանին հասնելու համար մենք մի բան պետք է անենք։ Խոստանում եմ, միավորվում ենք, աշխատում ենք այս տարի եւ դուռ ենք բացում դեպի այդ Հայաստան։ 6 ամիս առաջ մեկնարկեց, հայտարարվեց մեր շարժման սկզբի մասին՝ Սամվել Կարապետյանի առաջնորդությամբ։ Այս ժամանակահատվածում մեզ միացել է 15,000 կամավոր այսօրվա դրությամբ։ Ես կարող եմ հաստատ հայտարարել, որ շարժումը Հայաստանում ամենաարագ աճող շարժումն է, եւ մենք կարող ենք վստահ լինել, որ այս տեմպով մենք մեր հասարակությունում կշրջենք հասարակության մեջ պարտությունների անիվը։ Ներողություն եմ ուզում խնդրել կամավորներին, այն միացած կամավորներին, ում հետ դեռ կապ չենք կարողացել հաստատել, որովհետև շատ են դիմողները, հարյուրավոր մարդիկ ամեն օր դիմում են, անպայման կապ կհաստատվի եւ աշխատանքը իրար հետ կսկսենք շարունակել, կշարունակենք։ Նաև կուզենայի մի շատ կարևոր բանի մասին խոսեի, որ ինչի համար են այս մարդիկ մեզ միանում։ Մեր երկիրը մեծ ներուժ ունեցող երկիր է։ Հայ ժողովուրդը տարածաշրջանի ամենագործունյա ազգն է։ Տարածաշրջանի ամենալավ ձեռներեցները, ամենագործունյա մարդիկ մեր ազգի ներկայացուցիչներն են։ Եւ չի կարող մեր ժողովուրդը ունենալ 20% գործազրկություն, 20% աղքատություն։ Չի կարող մեր երկրում ամեն հինգերորդը լինել աղքատ։ Մենք մեծ ներուժ ունենք, բայց այդ ներուժը լավ չենք օգտագործում։ Ո՞նց եք կարծում, ամեն հինգերորդը Հայաստանում ապրում է 61,000 դրամից ցածր գումարով ամսական։ Մենք ունենք մարզ, որտեղ բնակչության համարյա կեսը ապրում է ամսական 64,000 դրամից քիչ եկամուտով։ Շիրակի մարզը։ Այս խնդիրները թողած մեր կառավարությունը զբաղվում է լրիվ ուրիշ հարցերով, որոնք կապ չունեն աղքատության հաղթահարման հետ, որոնք կապ չունեն երկրի զարգացման հետ։ Աղքատությունը կարա հաղթահարի մարդ, ով լավ է պատկերացնում տնտեսությունը, ով հաջողել է տնտեսության մեջ։ Հայ ազգը ունի այդպիսի զավակներ, ովքեր տնտեսության մեջ հաջողել են, ովքեր կկարողանան նաև մեր հասարակության մեջ լուծել աղքատության հարցը։ Շատերդ կասեք, աղքատությունը ժառանգվել է, մեր երկիրը ոնց որ ժառանգել է այդ աղքատությունը 90-ականների բարդ դրությունից։ Հնարավոր է, բայց մի բան եկեք հաշվի առնենք։ Հարևան Վրաստանը եւ մենք 2018 թվականին ունեինք նույն աղքատության մակարդակ։ Վրաստանում հարևան ամեն հինգերորդ մարդը աղքատ էր։ 7 տարի առաջ։ Հիմա Վրաստանը 7 տարվա ընթացքում վրացական կառավարությունը երկու անգամ քչացրել է աղքատների քանակը։ Աղքատությունը երկու անգամ նվազել է այդ երկրում։ Հայաստանում գիտեք ինչքան է նվազել 7 տարվա ընթացքում պետական պարտքի կրկնապատիկ ավելացման պայմաններում 2% էլ չի հասնում։ Վրացիք մեր պես ազգ են, երկու անգամ ավելի քիչ աղքատություն ունեն։ Այստեղ հիմնական գաղտնիքը կառավարողներն են։ Երբ մենք ասում ենք չկա տնտեսական հենք ձեր քաղաքականության մեջ, դուք տնտեսությունից չեք հասկանում, նրանք զարմանում են, բերում են 100 հատ արգումենտներ, բայց այդ արգումենտների մեջ չկա տնտեսագիտական արգումենտ, որովհետև ռեալ չեն հասկանում այդ մարդիկ, չունեն այդ փորձը, ուրիշ ճանապարհ են անցել։ Եվ մեր մարտահրավերների առաջ իրենք չեն կարող լուծել մեր մարտահրավերները։ Մեր մարտահրավերը տնտեսական մարտահրավեր է այս պահին։ Մեր բանակը կախված է մեր տնտեսությունից։ Բանակը ուժեղ պետք է լինի այն պարագայում, երբ որ շատ հարկեր գնա բյուջե եւ կարողանանք ճիշտ զինվենք ու պաշտպանենք մեր խաղաղությունը։ Դիվանագիտությունը ուժեղ կլինի, երբ որ ունենանք լավ տնտեսություն եւ կարեւոր լինենք մեր հարեւանների համար։ Այս ամենը չանելով մենք մնում ենք տարածաշրջանի ամենա, չեմ ուզում մեր տրամադրությունը ուրիշ տեղ տանեմ, բայց ամենաթույլ երկիրն ենք այս պահին տարածաշրջանում։ Ամենաթույլը, բայց ամենագործունյա ազգով։